սաղ լրիվ սաղ ծմեր է տաթարով են ասենք, իրաս ժերություն, մերություն լրիվ է անել ասենք, էլի մի ժամանակ հաց են իրտխել է տել վերատցի են ասենք, հիմա ասենք արմել է մեծ ամասություն է պան։ Ինչի է կաթարվարում։ Որ տաքացնեմ, տները տաքացնեն, ինչ անեմ։ Հա, ասենք տները տաքացնելու համար կա գազ, օրինակ գազ կա։ Գազը շատ թանկ է, որ այդ է։ Չես կարա գազով դուն տաքացնես։ Ինչքան է օրինակ նստում ձմռան համար վառելը գազով։ Գազը։ Որ ասում եք թանկ է նստում։ Որը ստաբիլ տաքացնես տները, ասենք, հա, ստաբիլ տաքացնես։ Ամսեկանսկի չեթա, չեթա մե 60,000 կետա։ Հələ դել լրիվ չոք տա գործես, հա, լրիվ։ Խնայելով, հա, տնտեսելով։ Իսկ ձեր մոտ ձմեռը շատ է, չէ՞։ 9 ամիս։ 9 ամիս։ Գիտես ինչքան լավ բան է, հա՞։ Էդ իջելնու մենք ձմեռը ո՞նց կտականանք։ Գազ։ Գազը դա չեն կարող հասցնել։ Գազը որտե՞ղ հասցնենք։ Ինչո՞ւ։ Որովհետև աշխատող ձեռք չունենք, որ աշխատեն գոնե, ունեմ հարս, ունեմ տղա, ունեմ մի հարսի աշխատավարձու 40,000, ես էլ 4 շունչ, 3-4-ն էլ Երևանում եմ։ Էդ նաֆարին ես էլ տանկ մետն եմ։ Ոչ թոշակառուն ունենք, ոչ մի բան։ 40,000-ով մեկ էլ մի 20 լիտր կաթով մենք ելնենք հետո։ Կաթն է 120 դրամ։ Դե արի հաշվարկի տես ինչ ամենը։ Ոնց ենք ապրում։ Օրինակ մեկ ձմռան համար 1 ամս։ Օրինակ ձմռան համար 1 ամսվա ձմռան 1 ամիսը ինչքան կվառեք, որ ասում եք շատ է։ Օրինակ քիչ 30,000 կվառեք։ Բայց 30,000 մեր համար շատ մեծ գումար է, էլի։ Այսօր բոլոր գյուղացիներն էլ տոկոսի տակ են, ոսկիները տոկոսի տակ են, լրիվ, լրիվ վարկի մեջ են, աշխատած եղած փողը տալիս են, դեզնեն հատկացնում, որ անասուններին ծմերը կերակրեն։ Մերը մնում ամենակ են մոխիրը, քյուլը, մենք քյուլ ենք ասում, մոխիրը, փեչի մոխիրը։ Վառում ենք, մոխիրն է լցնում, որպես գումար, որպես սնոտ, կարտոշկի տերիտորիա։ Այդ ամեզ մնում, ուրիշ ոչ մի բան։ Այդպես ապրում ենք, ոչինչ, էլի չենք դժգոհում։ Մի քիչ երկիրը երկիրը լինի, խաղաղություն լինի, ժողովրդը լավից վատից յուլայինը էլի եթում, ինչ անեն։ Երկիրը երկիրը ոնց։ Որ լավ լինի, էլի խաղաղություն, խաղաղություն, մենակ խաղաղություն։ Մեր այս գյուզալ զինվորներն էտես չլինեն։ Եթում են ծառայում են մեր մեզ խաղաղ պայմաններին ներդնում, բայց դե հետո էլ ամեն տարի, ամեն օր մի վատ բան ենք լսում։ Ամենավատ բանը մեզ համար էտ է, մեր մեջքը կոտրում է մեր զինվորին, որ մի բան լնում է։ Մենք մեր զինվորներին շատ ենք սիրում, բոլորս ենք սիրում։ Այսօր Հայաստանի բոլոր զինվորները մերն են, մեր հարազատ երեխաներն են։